Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ, այս շաբաթվա թողարկման առանցքում կրկին ռուս-ուկրաինական հակամարտությունն է։ Ռազմական գործողությունները Ուկրաինայում շարունակվում են։ Թուրքիայում մարտի 10-ին Ռուսաստանի եւ Ուկրաինայի արտգործնախարարների շուրջ 1.5 ժամ տևած բանակցությունների ընթացքում կողմերը կրկին համաձայնության չեկան։ Կրակի դադարեցման վերաբերյալ պայմանավորվածություն ձեռք չբերվեց։ Ռուսական կողմի պահանջները չեն փոխվել։ Ուկրաինայի ապառազմականացում, որի պարամետրերը պետք է համաձայնեցվեն։ Ուկրաինայի ապազգայնացում, Ղրիմի ճանաչում որպես Ռուսաստանի անբաժանելի մաս։ Բացի այդ, Մոսկվան պնդում է, Կիևը պետք է ճանաչի Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների անկախությունը։ Ուկրաինան այս պահանջները համարում է անընդունելի, իսկ բոլոր կործանարար հետևանքներով հանդերձ պատերազմը շարունակվում է։ Արկա աշխարհակաղակական, տնտեսական մարտահրավերների ձարտ իրավիճակը Հայաստանում եւ Արցախում սրվել է նաեւ մեկ այլ պատճառով։ Օգտվելով ստեղծված իրավիճակից ակտիվացել է Ադրբեջանը։ Մարտի 7-ին հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում թշնամու կրակի զոհվեց պայմանագրային զինծառայող սերժանտ Հրաչ Մանասարյանը։ Ունենք նաեւ հրազենային վիրավորում ստացած զինծառայող։ Իսկ Արցախում 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ Ադրբեջանը կիրառում է 60 եւ 120 մմ-անոց ականանետեր։ Ականի պայթյունի հետևանքով մարտի 10-ին վիրավորվեց քաղաքացիական անձ, խրամորթի բնակիչ։ Ադրբեջանից բարձրախոսով շարունակում են գյուղերը լքելու կոչեր հնչեցնել։ Հայաստանի Հանրապետությունից Արցախ տանող հիմնական գազատարը վնասված է։ Ադրբեջանական կողմը օրեր շարունակ թույլ չի տալիս սկսել գազատարի վթարի վերացման աշխատանքները։ Հինգշաբթի կառավարության նիստում անդրադառնալով ստեղծված իրավիճակին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց. «Զերծ կմնա գնահատական տալուց»։ Վերջին օրերին մենք հատկապես Արցախում իրադրության որոշակի լարում ունենք, ինչը ընդգծվում է նաև Արցախին բնական գազ մատակարարող խողովակաշարի խափանմամբ։ Այս պահին, սակայն, ես որևէ ավելյալ գնահատական տալու ձեռք կմնամ, այլ քանզի մենք Արցախի իշխանությունների եւ մեր գործընկերների միջազգային հետ աշխատում ենք։ Այն որ ռուս-ուկրաինական ձգվող հակամարտությունից կարող էր օգտվել Ադրբեջանը կանխատեսելի էր, թե ում եւ ինչու է ձեռնտու թեժացնել իրավիճակը Արցախում եւ Հայաստանում, ակտիվացնել լարվածության նոր օջախ, վերլուծությունները տարբեր են։ Ակնհայտ է մեկ բան. Հայաստանն այս օրերին զգուշավոր է Ադրբեջանի սադրիչ գործողություններին անդրադառնալու առումով եւս։ Իսկ Ադրբեջանը նաև տեղեկատվական պատերազմ է վարում Հայաստանի դեմ։ Նրանք տեղեկատվություն են տարածում, թե ռուս խաղաղապահները հեռանում են Արցախից Ուկրաինա մեկնելու նպատակով։ Տեղեկատվական պատերազմները ընթանում են միշտ ռազմական գործողություններից առաջ, զուգահեռ հետո։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերները անդրադարձել են ռուս-ուկրաինական հակամարտության տեղեկատվական հատվածին։ Հակերային խմբերը պատերազմում են ռազմական գործողությունների զուգահեռ։ Արցախում 44-օրյայի ընթացքում միաժամանակ կիբերպատերազմ էր։ Այդ ժամանակ անոնիմուս հակերային հայտնի խմբի հունական մասնաճյուղը օգնում էր Հայաստանին։ Այս պատերազմում անոնիմուսը Ուկրաինայի կողմից է։ Ռուսաստանում հայտարարված է կիբերամտանգության սպառնալիքի կրիտիկական մակարդակ։ Ուկրաինական նույնիսկ պետությունը պաշտոնապես հայտարարեց, որ կոչ է անում հակերներին իրենց օգնել, բայց ռուսական կողմից շատ մեծ բան ակտիվություն չենք տեսնում։ Ռուսաստանը ըստ փորձագետի այս պահին ավելի շատ պաշտպանվողի դիրքում է, սակայն ռուսական կիբերբանակը ևս անգործ չի մնում։ Նորահայտ Killnet խմբավորումն էլ իր հերթին կոտրել է անոնիմուսի կայքը, եւ ոչ միայն։ Ռուսաստանյան խմբավորումները գործում են մի միջավայրում, որը շատ լավ վերահսկվում է։ Ռուսաստանի տարածքում շատ չափազանց դժվար է, որպեսզի ինչ-որ հակերային խմբավորում հա գործի լրիվ ինքնագլուխ։ Ռուսական եթերում այսօր չի հնչում պատերազմ բառը, չի նշվում խաղաղ բնակցության ռմբակոծությունների մասին։ Պատերազմ ներխուժում կամ հարձակում բառերի փոխարեն Ռոսկոմնադզորը պահանջում է օգտագործել հատուկ ռազմական օպերացիա արտահայտությունը։ Ռուսաստանում արգելափակված լրատվամիջոցների թիվն արդեն մի քանի տասնյակ է։ Ռազմական փորձագետ Կարեն Ովանիսյանի կարծիքով տեղեկատվական դաշտում ռուս-ուկրաինական ուժերն այս պահին հավասար են։ Ուկրաինական տեսանյութերը սակայն չափից ավելին են պատմում, քան անհրաժեշտ է պատերազմի ժամանակ։ Պատերազմի երկրորդ եւ երրորդ օրերին հեռարձակվող տարածքային առումով նյութերը բավականին տարբեր են, այսինքն նահանջել են բավականին հետ եւ փորձում են այդ հետ նահանջի ճանապարհի բնակավայրերում իրենց հաջողությունները ընդամենը ցույց տալ։ Ոչ պաշտոնական տեղեկատվություն ստանալ զորքերի տեղաշարժի մասին Ռուսաստանում առավել քան դժվար է։
Մարտի 3-ից Ռուսաստանի Դաշնությունում գործում է օրենք, ըստ որի ոչ միայն լրատվամիջոցները, այլև անհատները ռուսական բանակի մասին այսպես կոչված ֆեյք տեղեկատվություն տարածելու դեպքում կրելու են քրեական պատասխանատվություն ու կարող են ազատազրկվել մինչև 15 տարի։ Միջազգային կառույցներ նորենց դրական այս փոփոխությունը համարել են գրաքննություն։ Ռուսաստանի Դաշնությունում արգելափակված է Facebook-ը։ Օկտատերերի մակարդակով պայքարը հիմնականում Telegram-ում է, եւ սա ինչ որ առումով պետք է գնահատել ռուսական կողմի հաջողություն։ Ռազմական գործողությունների ավարտի հետ հակերային մարտերը չեն ավարտվում։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը հիմա Telegram-ի ակտիվ օգտատեր է, քանի որ իր Facebook-յան էջը առնվազն շաբաթը մեկ անգամ գրոհի է ենթարկվում։ Ադրբեջանական կողմի համար ամենևին հավանաբար ցանկալի չէ կամ անհանգստացնող է ձեր խոնարհ ծառայի նաև գրառումները կամ տեսակետները, նրանք չեն ուզանա, որպեսզի լրատվական տիրույթում էլ այդ տեսակետները տարածվեն։ Ռուսական մեդիադաշտում մարտի 8-ին հայտնվեց անհայտ ծագումով մի տեսանյութ, որում Երևանում ենթադրաբար լույսերով գրվել է Z տառը, ինչն այս պատերազմում համարում են Ռուսաստանի հաղթանակի խորհրդանիշը։ Մեդիա փորձագետների գնահատմամբ այս տեսանյութով Հայաստանը ներքաշվում է մի վտանգավոր քաղաքական խաղի մեջ, որը բնավ չի բխում երկրի շահերից։ Հատկապես, որ սա առաջին օրինակը չէ։ Փետրվարի 27-ին Արմիա Ռասիի գրվածքով պաստառ էր կախվել և արագորեն հանվել Երևանի Կիևյան կամրջից։ Գառնիկ Զաքարյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+։Ռուս-ուկրաինական հակամարտությունը Հայաստան է բերել բազմաթիվ ռուսաստանցիների, ուկրաինացիների, ովքեր այստեղ փնտրում են անվտանգություն եւ հարթակ, պատժամիջոցների հետևանքով սահմանափակված գործնեությունը շարունակելու համար։ Արևմտյան բազմաթիվ ընկերություններ հեռացել են Ռուսաստանից։ Պատժամիջոցների արդյունքում տուժում է ոչ միայն քաղաքական վերնախավը, հատկապես նրանք, ում աշխատանքը արևմտյան ընկերությունների հետ է, ստիպված են փնտրել այլ երկիր իրենց գործնեությունը շարունակելու համար։ Հայաստանը, որը փորձում է այս կոնֆլիկտում չեզոք դիրքավորվել, այսօր իր հարկի տակ է ընդունում այդ մարդկանց, որը պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը ռուս-ուկրաինական հակամարտության վերաբերյալ։ Հարցված քաղաքացիները մեկ տեսակետ ունեն։ Հավասարը կշռված, միայն նշանակ չեզոք։ Ой, կարծում եմ չեզոք։ Չեզոք ամենաճիշտն է։ Ռուս-ուկրաինական պատերազմը Հայաստանն է բերել ոչ միայն ուկրաինացիներին։ Հյուրանոցներում հյուրերի 70%-ը Ռուսաստանի Դաշնությունից են։ Երևանը շատ լավ է, ես здесь был в 2016 году, очень всё красиво и вкусная еда, доброжелательные люди. Мы уже не первый раз здесь, и это, так сказать, одно из любимых мест для посещения. Да, слушайте, прям первое впечатление очень понравилось. Люди такие гостеприимные. Куда ни заходим, будь то рынок, ресторан, сразу такое гостеприимство, ребенку сразу сладости, не знаю, вкусняшки, вот все эти. Հարցմանը մասնակից հյուրերը դեռ չգիտեն, ինչքան են մնալու Հայաստանում։ Մի մասը այստեղ հաստատվելու ծրագիր ունի։ Я сейчас не работаю, я вот с ребёнком, а муж у меня работает в сфере IT, сюда очень много компаний IT прилетело. У меня своё дело, няня на час. Արևմուտքի պատժամիջոցներն արդեն թանկացրել եւ դժվարացրել են ռուսաստանցիների կյանքը։ Я думаю, санкции оправданы, но частично, потому что многие санкции бьют по среднему классу в Российской Федерации, которые и так были против войны. Ռուս-ուկրաինական հակամարտության մասին հարցին ոչ բոլորն են պատասխանում, բայց պատասխանողներ կան։ Это не сколько Россия с Украиной воюет, сколько Россия воюет с Америкой. Я думаю, война начинается всегда, когда два государства не могут договориться словами. Ուկրաինացի այս կինը կցանկանար Հայաստան գալ որպես զբոսաշրջիկ, բայց նա այստեղ է եկել որպես փախստական։ В поезд лезут все. Никто не считается: дети, старики, женщины, кто успел залезть, тот и залез. Когда трогается вагон, и ты смотришь в глаза этих людей, которые остались на перроне, это ужас, просто ужас. Это никогда не забудется. Թե Հայաստանում ժամանակավորապես հաստատված ուկրաինացիները, թե ռուսները ցանկանում են, որ շատ արագ ավարտվի այս պատերազմը։ Скорее всего, это закончится крахом экономики России и, возможно, крахом экономики Украины. Никто не выиграет. Я думаю, в конце концов всё закончится миром. Ой, трудный вопрос, сложный вопрос. Война это всегда плохо. Закончится она должна, и очень бы хотелось, чтобы это быстрее закончилось и какими-то мирными переговорами и договоренностями. Երկուսնալ կպարտվեն, պատերազմ հաղթողն էլ չի կարում հաղթի լիարժեք ծավի, ուղղակի Լուգանսկն ու Դանեցկը ինձ թվում է Իրանով կանի։
Կանխատեսում եմ զուտ իմ կարծիքն է, որ ներկայիս իշխանությունը թողնի կգնա, նոր իշխանություն կգա ու կդառնա տենց ռուսական տարածք, ռուսական իշխանության։ Վատ, բոլոր պատերազմներն էլ վատ ավարտ են ունենում զոհերով, ընդհանուր երկրի վիճակն էլ անսեմանում, վատանում։ Պատերազմը կարծիքով շուտով կավարտվի, ռուսները Ուկրաինան կվերցնեն, իրենց մարդկանց կնշանակեն։ Ուկրաինան կարող է պարտվի, կարող է պարտվի։ Համենայն դեպս Ռուսաստանն էլ իր հերթին է պարտվում, ասենք տնտեսապես, այդտեղ հաղթող չի լինելու։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+. Խաղաղության սպասումով մարդկանց աննախադեպ հոսքը Հայաստան չի դադարում Ռուսաստանից օրական մի քանի տասնյակ օդանավեր ժամանում։ Նկատենք, որ Ռուսաստանից Հայաստան ուղևորվող ինքնաթիռների աշխարհագրությունը ևս աննախադեպ ընդլայնվել է և պաշտոնական չվացուցակից դուրս մեծ քանակությամբ չարտերային թռիչքներ են իրականացվում, օրինակ Վոլգոգրադից, Սամարայից, Եկատերինբուրգից։ Հատկանշականն այն է, որ հյուրերի մեծ մասը վերադարձի ամրագրում չունի և հստակ չէ, որքան ժամանակ նրանք կանցկացնեն Հայաստանում։ Այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Զբարթնոց օդանավակայանում մարտի առաջին օրերից սկսած Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներից, առավելապես Մոսկվայից աննախադեպ թվով ժամանումներ են գրանցվում։ Ինչպես տեղեկանում ենք Զբարթնոց օդանավակայանի պաշտոնական կայքից, ժամանումների թիվը օր-օրի ավելանում է։ Օրինակ, մարտի 4-ին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի ժամանել 42 օդանավ, որից 22-ը Մոսկվայից։ Օդանավակայանի ժամանման սրահում տեսնում ենք, որ բացի հայերից Հայաստան են գալիս նաև մեծ թվով Ռուսաստանի, Բելոռուսի և Ուկրաինայի քաղաքացիներ։ Ռեգիոն 5+ի նկարահանող խումբը փորձեց զրուցել Հայաստան ժամանած օտարերկրացիների հետ, պարզելու համար արդյոք նրանց այցը մեր երկիր պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմի հետ։ Հարցերը հիմնականում անպատասխան են մնում, իսկ մեծ մասի մեկնաբանությամբ եկել են հանգստանալու նպատակով։ Неделю. Մարինա Ֆիլիպովնան Մոսկվայի քաղաքացի է, առաջին անգամ է Հայաստանում, չի հերքում, որ Ռուսաստանի մայրաքաղաքում ամեն ինչ այնքան էլ խաղաղ չէ, բայց Հայաստան է եկել հանգստանալու համար, առայժմ երկու շաբաթով։ Почему мы приехали? Климат лучше. Там как дела? Что там? Всё хорошо. Не будем комментировать. Ելենա Աթոյանը 30 տարի է բնակվում է Մոսկվայում, ազգականներին կհյուրընկալվի, չգիտի երբ կվերադառնա, ասում է, որոշ ժամանակ հարազատների կողքին կմնա։ Ելենան խոսելու տրամադրություն չունի։ Եթե Ռուսաստանից Հայաստան չվերթների քանակը գերազանցում է օրական 3 տասնյակը, ապա Հայաստանից Ռուսաստան մեկնողների մոտ դժգոհություններ կան։ Արտակ Հարությունյանը 4-րդ օրն է անցկացնում օդանավակայանում անհասկանալի պատճառներով չվերթների հետաձգվում։ Պատճառները չեք իմանում։ Ով չգիտի, ովի չանի հայրը մեղավոր են, էլի։ Նելի Ավետիսյանը Մոսկվայի մեկնում դստեր մոտ, ասում է, հանգիստ է, հարազատներն ասել են իրավիճակը Մոսկվայում խաղաղ է։ Չէ, չէ, նորմալ է, նորմալ, առաջի անգամ գնում եմ։ Ուղղակի հյուր եք։ Հա, աղջկաս մոտ եմ գնում։ Արդյոք ուղևորահոսքը դեպի Հայաստան, Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինայի քաղաքացիների շրջանում պայմանավորված է պատերազմական գործողությունների հետ։ Օդանավակայանում տաքսիների վարորդները տարբեր պատմություններ են լսում հաճախորդներից։ Վարորդ Վլադիկ Համբարձումյանն ասում է, վերջին մեկ շաբաթվա ընթացքում ռուսաստանցի հաճախորդները պատմում են, որ բնակարաններ են վարձակալում Հայաստանում 1-2 ամսով ապրելու համար, մինչև ժամանակը ցույց կտա հետագա անելիքը։ Զվարթնոց օդանավակայանում կարելի էր հանդիպել անձանց, ովքեր Հայաստան են եկել երրորդ երկիր տեղափոխվելու համար։ Նկատենք, որ Telegram ալիքում նորաբաց Relocation 2022 խմբի ռուսաստանցի օգտատերերից շատերը հետաքրքրվում են, արդյոք հնարավոր է իրենց բանկային քարտերով բանկոմատներից գումար ստանալ, բիզնես տեղափոխելու և Հայաստանում գրանցելու իրավական կարգավորումներից։ Վարձով տարածքների վարձավճարներից շատերը հետաքրքրվում են մայրաքաղաքին մոտ մարզերի բնակարանների գներից, կան նաև անձինք, ովքեր հետաքրքրվում են, թե որտեղ կարող են հայերեն խոսել սովորել։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+. Տարբեր տեղեկությունների համաձայն Ուկրաինայում 400-ից 500 հազար հայ է ապրում։
Region 5 Plus-ի հարցումն ուղղված Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությանը դեռ պատասխան է մնացել, թե այս ընթացքում քանի հայաստանցի է վերադարձել հայրենիք, ինչ կարգավիճակ ունեն նրանք այստեղ. Ուկրաինայի և Հայաստանի քաղաքացի Անահիտ Բաղդասարյանը Ուկրաինայում ընթացող ռազմական գործողությունների հետևանքով անտուն է մնացել։ Ընտանիքը կիսվել է, գնալու տեղ չունեն։ Ինքը, աղջիկն ու երեքամյա թոռը Հայաստանում բարեկամների տանն են ապաստանել։ Որդին ու հարսը Դուբայում են, Փեսանտեր Խարկովում է, ռմբակոծվող քաղաքի շենքերից մեկի նկուղում, հարյուրավոր հայերի հետ միասին։ Այսօր եղել է ռմբակոծություն մեր։ Հաց է, ջուր էին։ Ինչ ճկենեք, ինչ ճկ։ Ես մեր տնից բերի, մամային գարել են, Նելին իրա տնից։ Անահիտի հարազատներն ու մտերիմները դեռ Խարկովում են։ Աղջկա եւ Թորան հետ նա պատերազմից առաջ է եկել Հայաստան եղբորը տեսակցելու։ Փետրվարի 28-ին վերադառնալու էր, սակայն նրա տուն դարձը չեղարկվեց։ Ամենօր հեռախոսակապով տեղեկություններ է ստանում նկուղներում պատսպարված հարազատներից։ Նրանք հիմա Սալտովկա թաղամասում են, որ նորեր առաջ է հրետակոծվել։ Сегодня в районе обеда была обстреляна Սալտովկա. Это район Харькова. Անահիտի մտերիմներից ոմանք չեն շտապում լքել Խարկովը, ոմանք էլ արդեն դեպի Ուկրաինայի արևմտյան սահման տանող ճանապարհին են, որտեղից Եվրոպամուտք գործելը շատ բարդ է, կուտակումներ, փաստաթղթային խնդիրներ, ծանր սպասումներ։ Անահիտի գործընկերուհու հեռախոսազրույցը այդ ճանապարից է։ Сахмана не кинул, ты на сахмана анснинг. Чепитен морск, не чампинг. Ուկրաինայում ապրելու եւ աշխատելու հեռանկարը չեղարկվել է նաեւ Անահիտի որդու նորաստեղծ ընտանիքի համար, որդին Ավետիքը ամուսնացել է Խարկովում հնդկուհու հետ, փոքրիկի են սպասում։ Հարսանեկան ճամփորդության էին մեկնել Դուբայ, մի քանի օրից վերադառնալու էին, տուն հաստատ չեն կարող, իսկ թե ուր, իրենց համատեղ կյանքի առաջին կարևոր որոշումը հեռախոսով են հայտնում։ Ինչ որոշի կա, ոչ անուր բդեշտակ։ Մենք ընդգաստան այդ բդեշտակ ես վերբոր հետո։ Անահիտը ապաստան է գտել իր հարազատների տանը Շիրակի մարզի բասեն գյուղում, երկրորդ անգամ է տուն կորցնում, առաջին անգամ 88-ի երկրաշարժին, հետո նա ամուսնացել ու տեղափոխվել է Ուկրաինա, նախ ապրել է Օխոչեի գյուղում, տարիներ անց տեղափոխվել Խարկով, 32 տարվա աշխատանքի արդյունքը նա կորցրեց մի քանի ժամում։ Ուկրաինայից օր եկանք, մտածեցինք հույրի կարգավիճակում ենք, բայց փաստորեն մնացինք փախստականի կարգավիճակում։ Ուկրաինայում Անահիտի ընտանիքի անցկացրած լավ տարիների հիշողությունները կարծես որդու հարսանիքում ամփոփված լինեն։ Այն 5 ամիս առաջ է տեղի ունեցել Խարկովում։ Հարսանիքին մասնակցել են հայեր, հնդիկներ, ուկրաինացիներ, որոնց խաղաղ կյանքն ընդհատեց պատերազմը։ Անահիտն առանց արցունքների չի կարող նայել տեսագրությունը։ Նշում է, որդու հարսանիքի հետ իր կյանքի լավ ժամանակաշրջանն է ավարտվել։ Խնամիներս հնդիկ են հերը, սյա հարսի ստադն է, տղես հարսես, ես։ Անահիտի հնդկուհի հարսի մայրը Գյումրիից է, 88-ի երկրաշարժից հետո էր Խարկովում բնակություն հաստատել, հավանաբար նա այլ ընտանիքով կտեղափոխվի Հնդկաստան, իսկ Անահիտի ցանկությունը մեկն է, գոնե Հայաստանում մի տեղ ունենա, որ ցակուցելիվ եղած ընտանիքը կարողանա ապրել մեկ հարկի տակ։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Region 5 Plus։ Region 5 Plus-ը կապ է հաստատել Ուկրաինայի Ժիտոմիրի մարզի հայ համայնքի ղեկավար Սարգիս Մարտիրոսյանի հետ։ Այս օրերին նա զբաղված է մեր հայրենակիցներին անվտանգ դեպի սահման հասցնելու, մնացածներին պարենով ապահովելու գործով։ Որոշ տվյալների համաձայն Ժիտոմիրում ապրում է շուրջ 4000 հայ, նրանցից 1000-ը արդեն լքել է Ուկրաինան։ Բարդ է Ուկրաինայի քաղաքացիություն ունեցող հայազգի տղամարդկանց պարագայում։ Նրանք զինապարտ են և չեն կարող լքել Ուկրաինայի տարածքը։ Հայերի վիճակը դե պատերազմական վիճակի հետ կապված բոլորիս էլ հայտնի ինչ վիճակի մեջ են։ Մենք մեր գործողությունները ծավալել ենք մեր առաջերդի մեր հայրենակիցներին օգնելու համար։ Այդ ուղղությամբ տարբեր գործողություններ են կազմակերպված, ընդհանուր մինչև մարդկանց օգնել ուրեմն Եվրոպայով Հայաստան հասնելու խնդիրներով ու Ուկրաինայից դուրս գալու ոչ թե
Ուկրաինայի քաղաքացի, թե Հայաստանի քաղաքացի, Ուկրաինայի քաղաքացին մի քիչ դժվար է հարցը ուղղելու վերաբերյալ հայերի, բայց մաքսիմում ապահովել ենք իրանց անվտանգությունը։ Շիտոմիրի մարզից երևի մի 1000 հոգի դուրս են եկել։ Գլխավորապես կին երեխեք, ձեր մարդիկ ու այն անձանք, որ Ուկրաինայի քաղաքացի չունին, ունեն հայկական քաղաքացիություն, իրանց քննիրը միշտ դուրս գալու հարցերը պայմանավորված է պասոս ֆայլով, մեր տեսմանատնով հայերին առանց Շենգեն վիզայի դուրս են թողնում Ուկրաինայից։ Տեղափոխվենք Վանաձոր, որտեղ ևս ռուսաստանցիներ են հաստատվել։ Մի հեռուստաընկերության մեր գործընկերները զրուցել են նրանց հետ։ Հայաստան այցելող մարդկանց մոտ առաջացած բազմաթիվ հարցերը վանաձորցի մի խումբ երիտասարդների համախմբեցին։ Նրանք սկսեցին կամավորական սկզբունքով օգնել մարդկանց Վանաձորում բնակարաններ գտնելու, քաղաքին ծանոթացնելու և այլ հարցերում։ Երևանից դեպի մարզեր հոսքի պատճառներից մեկն էլ մայրաքաղաքում վարձակալությամբ տրամադրվող տների գների կտրուկ աճն էր։ Я случайно попала в чатик. Ես պատահաբար հայտնվեցի մի օնլայն խմբում, որտեղ մարդիկ, ովքեր ուզում էին տեղափոխվել Հայաստան, շփվում էին և երբ տեսա, թե ինչպես են հայերը օգնում, իսկ առաջարկում են վարձով բնակարան գտնելու ամենալավ տարբերակները, քանի որ մենք ամեն բան չենք հասկանում թաղամասերից, և ես այնքան հուզվեցի, որ որոշեցի գալ հենց Հայաստան։ Կլիմենտինան մի քանի օր առաջ է Հայաստան եկել Եկատերինբուրգից։ Նրան Վանաձորում օգնել են բնակարան գտնել ակտիվ նախաձեռնողական խմբերի կամավորականները։ Անահիտը մեկն է նրանցից, որ լծվել է այդ գործընթացին, և այժմ էլ բնակարան է փնտրում Պետերբուրգից Հայաստան եկած Օլգայի և նրա քրոջ համար։ Սկզում ներառվեցի այդ չատերում, որտեղ որ հիմնականում այն մարդիկ են, ովքեր Հայաստան են գալիս։ Հետո հասկացանք, որ հոսքը այնքան շատ է, որ արդեն պետք է երևի ըստ քաղաքների բաժանել։ Սկսեցինք առաջարկել, որ ինչու՞ չէ, ինչի՞ բոլորը գնանք Երևան, եթե կարելի է նաև հարակից մյուս քաղաքները գնալ, ու այդպես ի հայտ եկավ արդեն քաղաքների համար առանձին չատեր, խմբեր ստեղծելու գաղափարը։ Օլգան Հայաստան է եկել ոչ միայն աշխատելու, այլև պատերազմական իրավիճակում քաղաքական հետապնդումներից խուսափելու ակնկալիքով։ Իմ քաղաքական դիրքորոշմամբ Ռուսաստանում մնալն ինձ համար վտանգավոր էր, որովհետև հիմա այնտեղ ձերբակալում են անգամ պատերազմի դեմ արտահայտվելու համար։ Հայաստան եկողների մեջ մեծ թիվ են կազմում IT ոլորտում զբաղվածություն ունեցողները, օնլայն դասընթացաբարներն ու ինտերնետ մարկետոլոգները։ Իմ աշխատանքը ինտերնետի հետ է և կարևոր չէ, թե որտեղ կապրեմ, ավելի լավ է ապրել խաղաղ գեղեցիկ բնության մեջ։ Դժվարությունների չեն ընկճվում, քանի որ Հայաստանում միանգամից ջերմություն և ուշադրություն են զգացել։ Հիմնական դժվարությունները բնակարան գտնելու, տրանսպորտի և հայկական դրամն օգտագործելու հետ է կապված։ Բայց բոլոր դժվարությունները մոռացնել է տալիս բնությունը։ Ես եկել եմ ուշ գիշերը, շատ հոգնած, ցուրտ էր, ջերուցում չկար, այդ տանը ոչ ոք չէր ապրել, հետո միացրին ջերուցումը, ես մտածում եմ, ուր եմ ընկել, իսկ առավոտյան արթնացա ու պատուհանից տեսա հսկա գեղեցիկ սարերը և ուղակի հիացած նայում էի։ Մի կետում, սակայն, բոլոր ցանկությունները համընկնում են։ Ես մաղթում եմ և մեր, և ձեր երկրին, և բոլոր երկրներին, որ խաղաղություն լինի, որովհետև մենք բոլորս եղբայրներ ենք, և ես ամեն օր այդ մասին եմ մտածում, որ ամեն ինչ շուտ ավարտվի, և խաղաղություն լինի։ Արամայիս Հովասափյանն արդեն 12 տարի է զբաղվում է ուղևորափոխադրումներով դեպի Ռուսաստան, Ուկրաինա և Բելարուս։ Կազմակերպության գործունեությունը պանդեմիայով պայմանավորված սպասիվացել էր և լուրջ ֆինանսական կորուստներ ունեցել։ Սակայն վերջին մի քանի օրերի ընթացքում ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով Հայաստան եկողների հոսքը մեծացել է։ Հիմա ցանկացողներ շատ կան այնտեղ դուր գան։ Մենք որպես հին կազմակերպություն, մեր համարները կային անձնոտ, զանգահարում են, մենք էլ ասում ենք, որտեղ գնան ու հանդիպեն, որտեղ ստոմ ձեռքերը։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+։ Plus.
Անդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով առաջացած տնտեսական ծանր հետևանքներին։ Պատերազմը կարող է լուրջ խնդիրներ ստեղծել համաշխարհային պարենային անվտանգության տեսանկյունից։ Շուկան արդեն արձագանքում է։ Ցորենի գինը համաշխարհային շուկայում շարունակում է աճել։ Նկատելի գնաճը արձանագրվել նաև առաջին անհրաժեշտության այլ ապրանքների պարագայում ևս։ Սյունիքի մարզում գործող ընկերություններն արդեն իսկ խնդիրների առաջ են կանգնած։ Հանրապետության կատնամթերքի արտադրության ոլորտում իր մասնաբաժինն ունեցող Էլոլա ընկերությունն օրինակ անորոշ ժամանակով դադարեցրել է արտահանումը։ Խուճապային տրամադրությունների առիթ չկա, ասում են, պահեստավորված ապրանքը դեռ կարող է ապահովել պահանջարկը։ Կացնամթերք արտադրող Էլոլա ընկերությունը արդեն իսկ գրում է ռուս-ուկրաինական պատերազմի ազդեցությունը։ Անորոշ ժամանակով դադարեցրել է իր արտադրանքի արտահանումը դեպի Ռուսաստան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ունենք պատրաստի արտադրանք, արդեն փաթեթավորած պատրաստած արտադրանք, որ պետք է արտահանենք ԱՄՆ-ը, այդ թվում մի քանի օրից էլ Ռուսաստանի Դաշնություն։ Մենք կանգնեցինք փաստի առաջ։ Գնի թանկացում տեղի ունեցավ, տրանսպորտի տեղափոխման գնի թանկացում, եւ մեր էքսպորտյորը ԱՄՆ-ում ուղղակի հրաժարվեց այս փուլում մեզանից այդ ապրանքը վերցնելու։ Արտասահմանյան շուկայում այժմ բանրի վաճառք չի իրականացվում այնպես, ինչպես մինչ ռուս-ուկրաինական պատերազմը։ Քանի որ շուկան կանգնած է, մենք էլ ունենք արտահանման ենթակա ապրանք, եւ մենք հիմա կամուկացի մեջ ենք, չգիտենք այդ ապրանքը արտահանենք թե չարտահանենք։ Ինքնարժեքի մեջ այս պահին իմ հաշվարկներով մոտ կիլոգրամի, եթե վերածենք սովորական նոմինալ բանրի, մոտորապես 70-80 դրամ ունենք թանկացում, բայց առայժմ չեն գնում այդ քայլին։ Գնահատելով իրացման հետ կապված խնդիրները եւ ռիսկերը, ընկերությունն այժմ դադարեցրել է ներդրումներ կատարել։ 2022 թիվը սկսել ենք 70 միլիոն դրամ ներդրումային փաթեթով։ Աշխատանքների 80% ավարտված է, բայց ցավոք սրտի մենք հետագա շատ ավելի հետարքիր ծրագրեր ունենք, որոնք այս պահին ուղղակի արկախված են։ Ռուսաստանի դեմ տարբեր երկրների կողմից կիրառվող պատժամիջոցները, ըստ տնտեսագետ Նարեկ Մնացականյանի, կարող են որոշակի դրական ազդեցություն ունենալ Հայաստանի տնտեսության վրա, մասնավորապես այն առումով, որ IT ոլորտի տարբեր մասնագետների համար մեր երկիրը կարող է գրավիչ լինել։ Շատ դիտատար ճյուղերի համար, ասենք, որոնցից է IT ոլորտը, այդտեղ ներդրումները կատարվում են, կատարվել են ու կկատարվեն։ Այդ տեսանկյունից խնդիր չեմ տեսնում։ Նույնիսկ հակառակը մտածում եմ, որ կարող է էլի Ռուսաստանի պատժամիջոցների հետ կախված տվյալ շուկայում գործող կազմակերպությունները փորձեն Հայաստանում ստեղծել կազմակերպություններ, հիմնադրեն կազմակերպություններ, ստեղծեն մասնաճյուղեր։ Ընթացող պատերազմի մասին հակասական տրամադրություններ կան նաև հանրության շրջանում։ Ոմանք մտահոգ են, որ հնարավոր է ապրանքների դեֆիցիտ լինել, սակայն մատակարարող ընկերություններն այս հարցում լավատես են։ Որոշակի ֆիրմաներ, օրինակ Ռոշեն ընկերությունը ու մի շարք այլ ընկերություններ արդեն ապրանքներ չեն ներմուծում։ Ժողովրդի մոտ ինչ որ խոճապա, որ բացարձակ ոչ մի ապրանք չի լինելու, ձեթ չի լինելու։ Առաջին վստահ եմ ես, կոնկրետ մեր մասին ախոսքը, որ մոտակա 3-4 ամսվա ընթացքում ոչ մի տեսակի ապրանք չի պակասելու։ Բայց հեռանկարը նրանում է, որ կոնկրետ ուկրաինականը բացարձակ չի լինելու, մնացածը թանկացումներ կլինեն, շատ կլինեն։ Հայկ Ժոս ՍՊ ընկերությունը Գորիսում զբաղվում է ալյուրի արտադրությամբ։ Պատերազմի արդյունքում կորցրած ցանկատարածքների հետևանքով այժմ աշխատող խումքի 80% ներգրվում է Ռուսաստանից։ Ընկերության տնօրեն Սպարտակ Հակոբյանը նշում է, որ տվյալ իրավիճակների համար միշտ ունենում են պահուստային պաշարներ, սակայն դոլարի փոխարժեքի դատանման պատճառով չի բացառվում, որ կլինեն թանկացումներ։ Հերինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+։ Հավելենք, որ Ռուսաստանը մինչև օգոստոսի 31-ը կդադարեցնի ցորենի, տարեկանի, կարույի, եգիպտացորենի, շաքարի արտահանումը Եվրասիական տնտեսական միության երկրներ։ Ռուսական կողմի հայտարարության մեջ ասված է, որոշումներն ուղղված են ապահովելու Ռուսաստանի պարենային անվտանգությունը եւ ընդհանրիկ պայմաններում կօգնեն պաշտպանել ներքին շուկան։ Միաժամանակ պահպանվում են հնարավորությունները ԵԱՏՄ երկրների հետ համագործակցության համար։ Ռեգիոն 5+ շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մեր ուշադրության կենտրոնում հաջորդ շաբաթ կլինեն հայ-թուրքական հարաբերությունները։ Իսկ այսօր այսքանը, առայժմ։